Zara brandi masin petk che yerkar khosel, ait brandi hakusnere petk e krel. Zara nerkayatsvats e 86 yerkerneri khoshoraguin khagaknerum yev Yerevan-e nuynpes batsarutyun che. Petervari 21-in norabats Yerevan Mall-um Zara-n krkin batsets ir entharsak dernere. Nor srahi batsumn azdararvets fashion show-ov, hay yev ukrainatsi modelneri masnaktsutyamb. Nshenk vor Zara-i arachin khanut srahe gtnvum e Dalma Garden Mall-um. Զարայի երկրորդ սրահի մասին մենք զրուցեցինք Զարայի եւ Inditex Group-ի գործադիր տնորեն Յասին Սիբարիի հետ։ Մենք տեսանք, որ մարդիկ խնդրում են մեզ բացել մեկ այլ խանութ սրահ քաղաքի կենտրոնում եւ ահա մենք այստեղ ենք այս գեղեցիկ մոլում։ Սա իմ տեսած ամենաֆանտաստիկ մոլերից մեկն է, որը ես երբեւե տեսել եմ։ Յասին Սիբարին տիրող մթնոլորտն անվանեց մեկ բառով՝ ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ է, դուք ինքներդ տեսաք հազարավոր մարդկանց, ովքեր եկել էին մոլի բացմանը։ Իսկ մթնոլորտն իսկապես այդպիսին էր, հավաքվածների շարքերում Zara բրենդի սիրահարներն էին, ովքեր համոզված են անհամբերությամբ սպասում էին ցուցադրության ավարտին, որպիսի ձեռք բերեն իրենց նախընտրած լուքը։ Շոուի մասին խոսեց Յասին Սիբարի։ Այսօր մենք ներկայացնում ենք հատուկ բացման համար նախատեսված ամառային մեր հրաշալի տեսականի։ Դրա համար մենք կազմակերպել ենք այս միջոցառումը հատուկ մեր այցելուների համար։ Դե ինչ, այժմ արդեն հասանելի է Zara բրենդի երկրորդ խանութ սրահը եւ իհարկե գարնանային տեսականին, որն առաջին հայացքից միանգամից խենթացնում է։